turistnedig har skett kapfats katumek turistnedig kormis patom sovrakanits havel kam turistnei neros sovrakanits havel Չէ, երկու ֆենոմեն կա այդտեղ, որը մենք այսօր քննարկել ենք, երեկու այսօր ֆենոմեններից առաջինը նաև որ նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ մարտը մարտի, եթե չեմ սխալվում, տուրիստների ժամանած տուրիստների քանակը 3%-ով պակաս է։ Եվ երկրորդ ֆենոմենը, որ ժամանած տուրիստների մեկ տուրիստի հաշվով կատարվող ծախսերը ավելի քիչ են, քան անցած տարի։ Այսինքն այդ արտաքին պահանջարկը ավելի մեղմ է, քան մենք ունեցել ենք նախկինում։ Այսինքն բացառենք, որ կարող եմ խնդրել միկրոֆոնը միացնեք։ Բացառենք, որ զբոսաշրջիկների միջոցով է արտաժույթ գալիս Հայաստան, ավելի շատ։